Seri asta gitsnel ais Yerevan. Kovtsan Hatsana. Որպեսզի մեր մշակութային խորհրդիչները միշտ մնան պատնեշի վրա և իրենց շարավիղը շարունակե այս առաքելությունը, որպեսզի մեր թաղուտները միշտ մնան հայ, միշտ մնան տբար իրենց արմատներով. Հայօգնության միության արևմտյան ափի շրջանային վարչության ներկայացուցիչ Լենա Բոզոյան, խնդրեմ։ Հարցրած շնոր ուշեր արքեպիսկոպոս Մարդիրոսյան, արժանապատիվ հոգևոր հայրեր, սիրելի հոբելյար ընկերուհի Աննան Շամյան, հարգելի պատգամ մարմիններու ներկայացուցիչներ, հարգելի հյուրեր և շատ սիրելի ընկերուհիներ, այսօր հատկանշական օր մնե մեզի համար, որուն իրականացման համար շնորհավորելի է հոմի Անահիտ Մասնաճյուղը, շնորհավորելի է, որովհետև գմեր